Ուկրաինայում արդեն քիմիական զենք կա, կիրառվի թե ոչ, դա արդեն ժամանակի հարց է։ Այս մասին հայտարարել է Դոնեցկի ինքնահռչակ ազգային հանրապետության ղեկավարը։ Նա հույս է հայտնել, որ Կիևն այնուամենայնիվ չի գնա այդ լուրջ և անօրինական քայլին։ Դեկտեմբերին ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն ևս հայտարարել էր, որ ամերիկյան մասնավոր զինվորական ընկերությունները քիմիական նյութերի կիրառմամբ սադրանք են ծրագրում Դոնբասում։ Ձմեր պապերացեց կրթուք են սարկել Մոսկվայի փողոցներից մեկում, խաղային քուեսթեր կազմակերպող կլաուստրոֆոբիի ընկերության մուտքի մոտ։ Հետաքրքիրն այն է, որ հաստատությունից ոչ մի աշխատակից չի մոտեցել և չի ընդհատել վեճը։ Մեծ աղմուկ բարձրացրած ու համացանցում լայն տարածում գտած այս ծեծ կրթուքը, ըստ ամենայնի, տվյալ կազմակերպության մարքեթինգային հնարքն է, որը ինչպես պարզ է դառնում, լայն տարածում է գտել ու ավելի քան աշխատել է։ Ֆիլիպիններում Ռայի թայֆունի զոհերի թիվը գերազանցել է 300-ը։ Տեղի ոստիկանությունը հաղորդել է 208 զոհվածի մասին։ Իրենց հերթին Ֆիլիպինների իշխանությունները հայտարարել են 156 զոհված մարդու մասին։ Նրանց տվյալներով 275 հոգի վնասվածքներ է ստացել, եւս 37 մարդ համարվում է անհետ կորած։ Տուժել է 661 բնակիչ, 300 000-ից ավելի մարդ տարհանվել է։ TikTok-ը դարձել է 2021-ի ամենաայցելվող ինտերնետ ռեսուրսը։ Այն շրջանցել է Google-ին իր բոլոր ծառայություններով, որոնում post, քարտեզներ, նորություններ եւ այլն։ Սոցցանցը, որտեղ օգտատերերը դիտում եւ տեղադրում են կարճ տեսանյութեր, սեպտեմբերին առաջին տեղն է զբաղեցրել տրաֆիկի ծավալով եւ դրանից հետո չի լքել վարկանիշի առաջին հորիզոնականը։ Անցյալ տարի այս սոցցանցը համաշխարհային տրաֆիկի ցուցանիշով երկրորդ տեղն էր Google-ից հետո։ Կամչատկայի Շիվելուջ հրաբխից մոտ 3.5 կիլոմետր բարձրության վրա մոխրի արտանետում է գրանցվել։ Հաղորդվում է, որ ցածր թռչող ինքնաթիռները կարող են տուժել։ Հրաբխային ամպի բարձրությունը ծովի մակարդակից 3500 մետր է։ Լավային գմբեթը շարունակում է աճել։ Ուժեղվում արոլային ակտիվություն, լավայի գմբեթի այրումը եւ տաք ձնահոսքը ուղեկցում են այս գործընթացին։ Շիվելուջը Կամչատկա թերակղզու ամենահյուսիսային ակտիվ հրաբուխն է։ Հյուսիսային Հոլիվուդի խանութներից մեկում հրաձգություն է տեղի ունեցել, զոհվել է 2 մարդ, եւս մեկը վիրավորվել։ Տուժածնու զոհերից մեկը կանայք են։ Դեպքը տեղի ունեցել հանրախանութում։ Այնտեղ է մտել լինգով զինված մի տղամարդ ու սկսել կոտրել ցուցափեղկերը, այնուհետև կրակոցներ են լսվել։ Հրաձգություն իրականացրած տղամարդը ձերբակալվել է։ Տեղի ունեցածի պատճառները հայտնի չեն։ Բանգլադեշում լաստանավի վրա բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 27 մարդ է զոհվել։ Պաշտոնական աղբյուրների տվյալներով նավում եղել է շուրջ 1000 մարդ։ Լաստանավը գնում էր Դաքայից Բարգունայի հարավային շրջան։ Բռնկումը տեղի է ունեցել հանրապետության մայրաքաղաքից մոտավորապես 200 կիլոմետր դեպի հարավ։ Պատահարի պատճառները չեն հայտնում։ Հնդկաստանի Ռաջաստան նահանգի Կոտա թաղամասում քիմիական գործարանում հրդեհ է բռնկվել։ Դեպքի վայրը ժամանել 5 հրշեջ մեքենա։ Զոհերի մասին տեղեկություններ չկան։ Հրդեհի բռնկման պատճառը չի նշվում։ Կանադայում նոր հակառեկորդ է սահմանվել օրական կորոնավիրուսային վարակի դեպքերի քանակով։ Առողջապահության նախարարության տվյալներով վերջին 24 ժամում Հյուսիսամերիկյան երկրում գրանցվել է հիվանդության 20699 դեպք։ Վարակվածների թվի նման զգալի աճի պատճառ է դարձել Կանադայում կորոնավիրուսի օմիկրոն շտամի արագ տարածումը։ Իշխանությունները լրջորեն խստացրել են կարանտինային սահմանափակումները։